Ողջույն, այսօր պարզելու ենք, թե ինչ հետաքրքիր գնումներ են կատարվել քո գրպանից։ Կառավարության կողմից կատարված ծախսերը հանրության գրպանից են 2012 թվականից Civilnet-ը մեկնարկեց քո գրպանից հաղորդաշարը, որը վերահսկում է եւ հուշում անարդյունավետ ծախսերի ու կոռուպցիոն երևույթների մասին։ Այն ծախսերը, որ կատարվում են կառավարության կողմից, հանրությունը չհամարի, որ դրանք ուր ինչ որ ուրիշի գրպանից են։ Հանրությունը հասկանա, որ դրանք իր գումարներն են, և ինքը ավելի ուշադրի լինի այդ գումարները ինչպես են ծախսվում և ավելի տեր լինի այդ գումարների։ Եվ երկու հիմնական փաստորեն գաղափար կա այստեղ, առաջինը, որ դա քո գումարն է, երկրորդը, որ դու պետք է տեր լինես այդ գումարին։ Քո գրպանից տրամադրված գումարների հաշվին կատարվում են չարաշահումներ, կառավարությունը դիմում է կոռուպցիոն քայլերի։ Կարեն Հարությունյանը նաև հավելում է, գերակշռում են անարդյունավետ ծախսերը։ Պատրաստած հաղորդումներից ցույց են տալիս կոնկրետ կոռուպցիոն ռիսկերը, օրինակ ենթադրենք քո գրպանից դատախազների տներին հատկացվող գումարները եւ այլ, կոնկրետ կոռուպցիոն ռիսկերի մասին է խոսքը, բայց դրանք անհետևանք են մնացել, բայց պարտադիր չէ, որ կոռուպցիոն ռիսկի մասին խոսք լինի, որովհետև կա նաև անարդյունավետ ծախսերի խնդիրը, որովհետև կարող է կառավարությունը ամեն ինչ, կառավարությունը կամ պետական գերատեսչությունները, ինք տեղական ինքնակառավարման մարմինները եւ մյուսները ամեն ինչ օրինական անեն, կազմակերպեն մրցույթ եւ այլն եւ այլն, բայց այդ ծախսերը լինեն ոչ արդյունավետ։ Սա թիմային աշխատանք է, վստահեցնում է Civilnet-ի գլխավոր խմբագիրը, անկախ նրանից, ով կլինի հաղորդաշարի վարողը, այն աշխատում են նույն ոգով։ Գիտեք, ամեն ինչ այդպես շատ հեշտ չի ստանալը, բայց որոշակի ջանասիրության եւ մի քիչ էլ պնդաճակատության արդյունքում կարողանում ենք ինչ որ բան ստանալ։ Իհարկե լինում են շատ հարցեր, որոնք մնում են անպատասխան։ Ուղարկում ես, գալիս է պատասխան, բայց բոլորովին քո հարցի պատասխանը չէ, նորից ես ուղարկում, այսպես շարունակ։ Ներկայումս հաղորդումը վարում է Civilnet-ի ռեժիսոր Հակոբ Մանուկյանը։ Նա նշում է, որ իրենք փորձում են առավել պատկերավոր դարձնել յուրաքանչյուր հաղորդում, բացի տեքստից օգտագործվում է նաև անիմացիա։ Բացի նրանից, որ դիտողները լսում են այդ թվերը, երբ որ դու նաև նկարում ես ու իրանք ավելի պատկերավոր են, այսինքն իրանք ավելի շատ տպավորում են դիտողի մոտ ու ավելի վիզուալացնում են, էլի, այսինքն այն ինչի մասին խոսում ես։ Գնալով մարդիկ ավելի պահանջատեր են դառնում, ասում են մեր զրուցակիցները, իսկ քո գրպանից հաղորդաշարը նպաստում է մարդկանց իրավագիտակցության բարձրացմանը։ Դելեկտիկ Երևանի ժամանակ Սիգնետը հենց այդ ծախսերի մասին արեց ու, չգիտեմ, ինքնավ ավելի իմպուլս ավելացրեց։ Հիմա պարզ է, որ ամեն ծախսից հետո, չգիտեմ, ամեն հաղորդումից հետո ինքը չի դարձնելու մասսայական ինչ-որ անհանդարտ ժողովականության ալիք չի բարձրացնի, բայց կաթիլ առ կաթիլ մարդիկ ավելի տեղեկացված են լինում ու այդ մի օր այդ բաժակը կլցվի։ Ամեն հաղորդումը մի կաթիլ է։